Սուքիասյանք Սուքիասյանք առաջին երկրորդ դարերում ապրած ազգությամբ ալան ճգնավորներ են, ովքեր նհատակվել են իրենց հավատքի համար։ Երբ հայոց արքա Արտաշեսը Կովկասյան ալանած երկրից իրեն կին է բերում ալանների արքայադուստր Սաթենիկին, վերջինիս հետ Հայաստան են գալիս նրա ազգական 17 հոգի։ Թադեոս Առաքյալին աշակերտած 5 ճգնավորներ Ոսկյանք այցելում են հայոց արքունիք և քարոզում ավետարանը։ Այս 17 ալան պալատականները հավատում են Քրիստոսին և մկրտվում Քրուսի կամ ոսկի կոչվող քահանայի կողմից։ Սրանց գլխավորը մկրտվելով ստանում է Սուքիաս անունը, որ հունական Հյուսիքոս անվան աղավաղված ձևն է։ Սուքիասյանք թողնում են հեթանոս պալատը և հետևելով իրենց քարոզիչներին նվիրվում ճգնավորական կյանքի։ Արտաշես թագավորի 2 կրտսեր որդիները, Վնույն ու Վրթույնը, իրենց 3 եղբայր Արտավազդի հետ որոշում են փնտրել մոր կողմից իրենց ազգականներին։ Արքունի զորքով ճանապարհ ընկնելով հասնում են այն լեռները, ուր ճգնում էին Սուքիասյանք, և ջանում համոզել նրանց վերադառնալ պալատ։ Երբ չեն կարողանում համոզել, բերել են տալիս ոսկյան ճգնավորներին, որպեսզի վերջիններս կարողանան նրանց պալատ վերադարձնել։ Ոսկյանք ասում են, որ իրենք չեն կարող նրանց ստիպել, նրանք թող որոշեն իրենց անելիքը։ Ուստի արքայորդիների հրամանով ոսկյան բոլոր 5 ճգնավորները սպանվում են, սակայն արքայորդիները խնայում են իրենց ազգական Սուքիասյանց և ապարդյուն վերադառնում պալատ։ Սուքիասյանք պատվով թաղում են իրենց առաջնորդներին և հեռանում Բագրևանդ գավառի ջրաբաշխ կոչված լեռները, որոնք հետագայում կոչվեցին նրանց անունով Սուքիասյան կամ Սուկավետ լեռներ։ 44 տարի ապրում են այստեղ, սնվելով խոտով և բոլորովին մերկ, չնայած լեռների ձյունապատ լինելուն, քանի որ նրանց վրայի հագուստը մաշվել թափվել էր։ Նրանց մարմինն ամբողջովին մազով է պատվում, այնպես որ նմանվում են վայրի քոշերի, այծերի, ինչ պատճառով և նրանց սկսում են քոշեր կոչել։ Շատ տարիներ հետո, լսելով նրանց մասին, ալանած երկրից գալիս են պատգամավորներ, մի զորավարի գլխավորությամբ, Սուքիասյանց իրենց երկիրը տանելու համար, և փորձում են համոզել թողնել ճգնավորական կյանքն ու քրիստոնեական կրոնը։ Երբ տեսնում են, որ հնարավոր չէ նրանց միտքը փոխել, ալան զորավարը հրամայում է ծերունի ճգնավորներին չարչարել։ Ի վերջո գլխատման հրաման է տալիս, և բոլորը նահատակվում են, բացի երկուսից, ովքեր թաքնվում են խորշերում։ Սա տեղի է ունեցել մոտ 150 թվականին։ Ավելի քան 150 տարի հետո Սուրբ Գրիգոր Լուսավորիչը նրանց նահատակության վայրում կառուցում է եկեղեցի։